80-ամյա Միշա Բաբայանը 15 տարի փայփայել է Արցախի Վանք գյուղի Սպիտակ Խաչ եկեղեցին, պահել տարածքը դիմավորել ուխտավորներին։ Եկել է Վենեցիաների հետ, շուտ գնաց է գալիս թուրքերի մոտել։ Դեմ հասել, որ վերցրեմ պասպորտով, դոկումենտ ոչ մի բան։ Գյուղը թողնելուց առաջ վազել է եկեղեցի, գրկել խաչքարերը, մոնվառել, աղոթել, խոստացել, որ կվերադառնա ու հրաժեշտ տվել Սպիտակ Խաչին։ Ամեն առավոտ ուրում եմ ես այնտեղ, ասում եմ Սպիտակ Խաչ խաղացուցի, ես էլ եմ աղոթ կանում, ամեն ինչի։ Տարածքը մաքուր պահելու մասին ցուցանակն ինքն է փակցրել։ Կիրակի հարյուրավոր հավատավորներ էին գալիս Սպիտակ Խաչ, հաճախ էր պարգև սրբազանն այցելում հնագույն եկեղեցի պատարագ մատուցելու։ Միշա Բաբայանն 94-ին որդուն է կորցրել, մյուս տղան այս պատերազմում վիրավորվեց։ Արտակ Բեգլարյանը Սպիտակ Խաչը լքելու ծանր պահին է երկել։ Ադրբեջանական վանդալիզմից փրկելու համար վերցրել են քանդակներն ու խաչքարերը։ Մշակութային ժառանգության պահպանության հարցը արտակին քաղաքական օրակարգ մտավ պատերազմի օրերին, երբ Ադրբեջանը սկսեց թիրախավորել հոգևոր մշակութային ու կրոնական արժեքները։ Ադրբեջանական մոտեցումը հիմնականում հայկական ժառանգության վերաբերյալ նրանք երկու մոտեցում, ֆիզիկական ոչնչացման մոտեցումն է, այսինքն քանդել, պղծել եւ այլն, եւ ունեն երկրորդ տարբերակը, երբ որ ինքնության աղավաղումն է, բղծումն է, այսպես ասած, նույնպես կարելի ասել, որը դրսևորվում է լավագույնս այդ աղվանացման գործընթացը։ Այսինքն, երբ որ հայկական քրիստոնեական ժառանգությունը ներկայացվում է որպես աղվանական, այսպես մի կեղծ պատմակեղծ նարատիվ, այսպես ասած, որը որևէ գիտական կրիտերիաներին չի համապատասխանում, որևէ քննադատության չի համապատասխանում, և հենց մեր գործողությունները նաև ուղղված են եղել և ֆիզիկական ոչնչացման և նաև այսպես ինքնության խեղաթուրման դեպքերը կանխելու համար։ Ադրբեջանական բարբարոսության թիրախ դարձան Սուրբ Ղազանչեցոցը, կանաչ ժամը, հայկական գերեզմաններ, ազատամարտիկների հուշարձաններ։ Ադրբեջանը դա դիվանքում քարոզիչ նշանակեց ու դիհոգևորականի։ Ամենաշատ վտանգված կլինեն այն հուշարձանները, որոնք ունեն արձանագրություններ, որովհետև այդ հայատար արձանագրությունները շատ ջղայնացնում են թուրքերին։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հայկական պատմամշակութային հուշարձանների պահպանության հարցը Հայաստանը ներկայացրել է միջազգային գործընկերներին բարձրագույն մակարդակներով երկկողմ հանդիպումներում։ Առաջնահերթ գործընկերը ՅՈՒՆԵՍԿՕ-ն է։ Պատրաստվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելությունը, որը նաև հայկական կողմի պահանջն է եղել, որպեսզի գան տեղում փաստահավաք առաքելություն ուղարկվի այն տարածքները, որոնք անցել են ադրբեջանական օկուպացիայի տակ, այդ տարածքներում տեսնեն, թե ինչ վիճակում են գտնվում հայկական մշակութային ժառանգության խնդիրները։ Մեր գյուղի տակ Ղոչաս գյուղը, գնում ենք այնտեղ, եկեղեցին փլատակեր դրեցին, կառուցեցին, հիմա էլ չեմ անում ինչ է եղել։ Այնտեղ որ բացում անում են, շատ մարդիկ էին եկել Լաչինից, Գորիսից մարդիկ էին եկել։ Տեղափոխվել են Սոնասարից, Արմեն Միրաչկով է տեսել ադրբեջանցիները հայատար գրությունով խաչքարերը որպես շինանյութ են օգտագործել։ Խաչքարը տեսել են, որ տների մեջից քանդում հանում են, հիմքերի մեջից են հանում, մեր վերևի գյուղը, մեր գյուղամեջում բան կա, մի հատ տուն է, այդ տանկողը բաներ, լիքը խաչքարեր, այդտեղ եկեղեցի աղեղ քանդել են թուրքերի վախտով։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի Հայաստանի ազգային հանձնաժողովի գլխավոր քարտուղարը հիշեցնում է ջուղայի խաչքարերի հանդեպ վանդալիզմը։ Ադրբեջանի քաղաքականությունը միտված է հայկական հետքի վերացմանը։ Արման Խաչատրյանը կարևորում է մոնիտորինգային մեխանիզմի ուժեղացումը։ Մեր կողմից նախաձեռնվել էր հենց ՅՈՒՆԵՍԿՕ-ի շրջանակներում, այդ կոմիտեի շրջանակներում նոր մոնիտորինգային մեխանիզմի ստեղծում, որը հնարավորություն կտար զինված հակամարտությունների ընթացքում միտումնավոր մշակութային ժառանգության միտումնավոր ոչնչացման դեպքերի վերահսկման գործիքակազմի ներդրում։ Գյուղացիներն իրենց հետ բերել փրկել են որոշ մասունքներ։ Մշակութային ժառանգությունը փրկվել է նաև արդի տեխնոլոգիաների միջոցով, դրանք երաչափ մոդելավորվել են։ Աստված մեծ է, միգուցե հրլորից հաջողացավ մեր գործը վերադառնանք մեր յուղարակները։ Վանքացարի Սպիտակ Խաչի պահակը կուզեր էլի տեսներ իր գյուղն ու այն պահող եկեղեցին։ Մայա Խաչատրյան, Էդգար Դավթյան, Լուրեր։